Ձեզ այսօր ուսումնասիրելու եմ մի փորձ դիֆուզիան տարբեր ջերմաստիճաններում օգտագործելով կայլումի պերմանգանատ։ Փորձը կատարելու համար մեզ անհրաժեշտ է տաք և սառը ջուր և կայլումի պերմանգանատ։ Բացում ենք կայլումի պերմանգանատը և ավելացնում տաք և սառը ջրերի մեջ, սպասում մի քանի րոպե։ Որոշ ժամանակ սպասելուց հետո նկատում ենք, որ դիֆուզիան տաք ջրում ավելի արագ է տեղի ունենում, քան սառը։ Բարև ձեզ, այսօր մենք ուսումնասիրենք դիֆուզիայի հետաքրքիր երևույթը հենց մեր խոհանոցում։ Այս փորձով մենք ցույց կտանք, թե ինչպես է դիֆուզիան տեղի ունենում խոհանոցում աղցան պատրաստելիս։ Սա դիֆուզիայի կենդանի օրինակ է, երբ նյութի մասնիկները տարածվում են ավելի բարձր խտությամբ տարածքից դեպի ավելի ցածր խտությամբ տարածք, հավասարաչափ բաշխվելով։ Երբ աղը ավելացնում ենք աղցանին, այն ժամանակի ընթացքում ներծծվում է բոլոր բանջարեղենների մեջ։ Դիֆուզիան խոհանոցում շատ բնական երևույթ է, որը տեղի է ունենում գրեթե ամեն քայլափոխի։ Դիֆուզիան մարմնի մասնիկների ինքնաբուխ խառնվելու գործընթացն է, առանց արտաքին միջամտության։ Դիֆուզիայի օրինակները խոհանոցում շատ են։ Օրինակ, շաքարավազի խառնվելը ջրի հետ ևս դիֆուզիայի օրինակ է։ Մի տարայի մեջ լցնում ենք գերման շաքարաջուրը։ Իսկ մյուսի մեջ սառը։ Երբ մրգերը երբում ես ջրի մեջ, մրգերի մեջ եղած շաքարները, թթուները և բույրերը դիֆուզիայի միջոցով տարածվում են ջրի մեջ։ Այդպիսով ջուրը ստանում է մրգերի համը, հոտը և գույնը։ Այդ գործընթացի արդյունքում առաջանում է կոմպոտ։ Արդեն նկատելի է, որ դիֆուզիան տաք միջավայրում ավելի արագ է ընթանում, քան սառը միջավայրում։ Բարև ձեզ, այսօր մենք կկատարենք մի փորձ, որի նպատակն է ուսումնասիրել դիֆուզիայի երևույթը։ Դրա համար մեզ անհրաժեշտ է ամանի հեղուկ, խտացրած կաթ և ապակի աման։ Այլացնում ենք ամանի հեղուկ։ Հիմա վրան կլցնենք խտացրած կաթ։ Մենք տեսնում ենք, որ խտացած կաթը հստակ շերտով մնում է մի տեղում առանց խառնվելու։ Հիմա մենք կսպասենք որոշ ժամանակ և կտեսնենք, որ խտացած կաթի մոլեկուլները խառնվում են ամանի հեղուկի հետ։ Մենք արդեն կարող ենք տեսնել, թե ինչպես են խտացած կաթի մոլեկուլները անցել ամանի հեղուկի մոլեկուլների մեջ։ Եվ սա էլ հենց դիֆուզիայի երևույթն է։ Երևույթը խոհանոցում թույլելու տարբերակով, դրա համար մեզ անհրաժեշտ է կաղան, բազուկ, գազալ, երկու նմանակարգարաներ, սամիտ, սխտոր, ուսեր սխտորի հատիկներ և դափնի տերև։ Սկզբից կտրատում ենք բազուկը և գազալը, այնուհետև կաղամբը, հետո պատրաստում ենք աղաջուր, մեկ տաք ջրի մեջ, որպեսզի տեսնենք, որ ջրի տաքության մեջ է ավելի արագ կատարում դիֆուզիայի երևույթը։ Այնուհետև սկսում ենք շարել մեր բանջարեղենը տարաների մեջ, վերջացնելուց հետո լցնում ենք մեկի մեջ սառը ջուր, իսկ մյուսի մեջ տաք ջուր, այնուհետև փակում ենք դրանց վերանը, որպեսզի ավելի արագ հատվեն։ Երբ կաղամբը դնում ենք աղաջրի կամ խաչախաջերի մեջ, կաղամբի ներսում և դրսում խտության տարբերություն է առաջանում, աղաջրի մեջ աղի և խաչախի մոլեկուլները սկսում են դիֆուզիայի միջոցով ներթափանցել կաղամբի բջիջների մեջ, իսկ գազերի մեջ եղած ջուրը կարող է դուրս գալ օսմոսիայով, արդյունքում կաղամբը ժամանակի ընթացքում ստանում է թուհամ և դառնում է պինդ և փոխխթան։ Նմանատիպ դիֆուզիա է լինում նաև թթու դրած վարունգի, բազուկի կամ ծաղկակաղամբի մեջ։ Դիֆուզիան սննդի մեջ կարող են ազդել հետևյալ գործոնները։ Ջերմաստիճան բարձր ջերմաստիճանը արագացնում է դիֆուզիան, քանի որ մասնիկներն ավելի արագ են շարժվում։ Օրինակ, տաք աղաջրում վարունգները ավելի արագ կլցվեն, քան սառը ջրում։ Միջավայրի շարժումը խառնելով կամ թափահարելով աղցանը կամ թթվի լուծույթը դիֆուզիան արագ
մեծացնում ենք, ժամանակը որքան երկար ժամանակ է անցնում, այնքան ավելի հավասար դիֆուզիա է տեղի ունենում։ Ահա եւ մենք վերջացրեցինք մեր թվելու գործընթացը, սպասենք վերջնական արդյունքին։ Բարեցես, այսօր մենք կկատարենք մի փորձ, որը ցույց կտա դիֆուզիան ֆիզիկայում։ Մեզ անհրաժեշտ է ափսե, տարբեր գույնի գնդիկավոր շարիկներ, օրինակ Skittles եւ տաք ջուր։ Ջուրը պետք է լցնենք ափսեի մեջ եւ տարբեր գույնի գնդիկավոր շարիկները պետք է շարենք ափսեի կողքերին, եզրերին։ Եվ այսպես կտեսնենք, թե ինչպես է գույնը սկսում դանդաղ լուծվել եւ տարածվել դեպի կենտրոն, ձևավորելով գունավոր շերտեր։ Եվ այսպես մենք շատ գեղեցիկ եւ տեսանելի դիֆուզիա ստացանք։ Բարև ձեզ, այսօր մենք կատարենք փորձ դիֆուզիա թեմայի հետ կապված։ Այս փորձը կատարելու համար մեզ անհրաժեշտ է ժելե, պատրաստի արդեն կալիումի պերմանգանատ, ջուր եւ փայտիկ։ Սկզբում մենք վերցնենք ժելեն եւ նրա մեջտեղում կանենք փոքր անցք։ Իսկ հետո այդ անցքում մենք լցնենք մի կաթիլ ջուր, որպեսզի այն խոնավացնենք։ Դրանից հետո մենք վերցնենք կալիումի պերմանգանատը եւ փայտիկով կլցնենք այդ անցքի մեջտեղը։ Հիմա մենք կլցնենք կալիումի պերմանգանատը այդ անցքի մեջ։ Հիմա մենք պետք է սպասենք մի քանի ժամանակ, որպեսզի տեսնենք, թե ինչպես է կալիումի պերմանգանատը ներծծվում ժելեի մեջ։ Անցել է արդեն 10 րոպե եւ մենք կտեսնենք, որ դեռ կալիումի պերմանգանատը շատ չի ներծծվել ժելեի մեջ։ Ժամանակ անց մենք կարող ենք տեսնել, որ կալիումի պերմանգանատը շատ քիչ, բայց ներծծվել է ժելեի մեջ։ Այս փորձից մենք կարող ենք դիտարկել, որ դիֆուզիա տեղի ունենում նաև պին մարմիններում, սակայն ավելի դանդաղ, քան հեղուկներում։ Բարև ձեզ, ես այսօր կկատարեմ փորձ դիֆուզիա թեմայով, որը կոչվում է գունավոր նյութերի պայթումը ջրի մեջ։ Ինչի անհրաժեշտ մեծ բաժակական բան կա, ջուր, սննդային գունանյութեր եւ բուսայուղ։ Ինչ պետք է անել։ Սննդային բուսայուղը հաշտ շերտով լցնենք ջրի մեջ։ Ապա մի քանի կաթիլ մեր սննդային գունանյութերից կաթացնենք յուղի վրա։ Ինչ է տեղի ունենում։
մենք կտեսնենք, որ սննդային գունանյութերը սկզբում յուղի շերտում լողում են, բայց հասելով ջրի շերտին, նրանք պայթում են և ստեղծում են գեղեցիկ տեսարան։ մեջ ավելացնում են գույները, և զարկներ տեղադրում ենք բաժակների մեջ։ Հետևելու են գույնի փոփոխության։